Բազում աղոթքներ են մեզ պետք, բազում արտասուքներ, հաճախակի պաղատանքներ և մեծագույն ճգնությամբ հայցել Աստծուց, որպեսզի արժանի լինենք լուսավոր միտք ստանալու, որով կբորբոքվի մեր մեջ աղոթքի բաղձանքն ու աստվածային գրքի վերծանությունը։ Եվ մեր մտքի ճաշակելիքում կհամեղանա այդ իմանալի ուտեստների խոհարարությունը և կճանաչենք հոգևոր երկունքի օգտակարությունն ու անսպար բարիքների արդյունարարությունը։ Եվ սիրով կջամբենք հոգևոր ստինքների խոսքի կաթը և հոժարությամբ կզմայլվենք Սուրբ Հոգու պարգևներով, որպեսզի չմնանք ինչպես մի անմշակ և անարդյուն անդաստան, որ միշտ սերմանվում և սերմնակորույս է լինում, զուր աշխատանք և ընդունայն հոգնություն։ Այսպիսին են ցրված միտք ու զբաղված բարք ունեցողները, որոնց մոտ սպառվել է աստվածային կտակարանների ունկնդրության սերը, որոնք շրջում են աշխարհում ինչպես կույրն ու ակնազուրկը, քանզի կամ բնավ չեն ընթերցում և կամ ինչ-որ ընթերցում են ոչ թե սիրով ու փափագով, այլ որպես հարկադիր մի բան և պարտքերի հատուցում, քանզի ոչինչ ավելի ողորմելի չէ, քան Սուրբ Գրքի հանդեպ սիրո և աստվածային պատվիրանների վերծանության բաղձանքի սպառումը։ Աստվածսիրությունը գրքից է ծնվում մարդու մեջ, աղոթքների և արտասուքների, պահքի և ողորմության, խոնարհության ու սիրո հանդեպ սերը գրքից է ծագում մարդկանց մտքում։ Արիության և համբերության, հուսո և երկյուղի և բոլոր բարեգործությունների պատճառը մեզանում Սուրբ Գիրքն է լինում մաքուր մտքով կարդալիս։ Նաև օրենքների ու կանոնների և բոլոր բարեկարգությունների պատճառն ու հաստատությունն աշխարհում Գիրքն է, այլև Միրոնի խաչի և եկեղեցու օրհնությունը, քահանայական ձեռնադրությունը, թագավորական օծումը և քրիստոսական պատարագի բաշխումն ըստ Սուրբ Գրքի ենք կատարում։ Նաև քրիստոնեական հավատքն ու մկրտությունը, օրինավոր ամուսնությունը, մահն ու կյանքը, հանդերձյալ կյանքի ծանոթությունը, երկնքի արքայության մասին տեղեկությունն ու Աստված ճանաչությունը և ամեն ինչի սկիզբն ու վախճանը մենք Սուրբ Գրքից ենք իմանում։ Եվ չկա որևէ հոգևոր գործառնություն կամ բարեկարգություն, որ առանց Սուրբ Գրքի լինի։ Ուստի և ինչպես Հովհաննն է ասում, քանի որ զրկվեցինք հոգուց, պարտավոր ենք միշտ Սուրբ Գրքով առաջնորդվել։ Եվ Տերն ասում է. «Քննեցեք Գիրքը, քանզի նրանով եք համարում հավիտենական կյանք ունենալ ձեր անձերում»։ Եվ արդ պատվենք Սուրբ Գիրքն ընթերցանությամբ, որ պատճառն է մեր բոլոր բարելավությունների, սիրով փափագենք Սուրբ Գրքի ուսումնասիրությունը և ընթերցելիս հոգանք երկու բանի մասին. նախ, որ հասկանանք ընթերցվածը, և երկրորդ, որ մտքում անմոռաց պահենք, մանավանդ գործով կատարենք և օրենքը կատարող լինենք, որպեսզի թեթևամտությամբ չզրկվենք մեծագույն բարիքներից։ Առաջիններն օրենքով սահմանել են կանոնները միմյանց չմիացնել, այլ ամեն մի կանոնի վերջում ընթերցել Սուրբ Գիրքը մտքի լուսավորության և բարի գործերի հորդորման համար։ Մինչդեռ մենք բոլոր սաղմոսները միացնում ենք, և եթե վերջում փոքր-ինչ ընթերցում ենք, ապա ձանձրությամբ և կամ էլ բնավ չենք ընթերցում։ Եվ այս ինչ պատճառով։ Որովհետև սերը սպառվեց, երկյուղը վերացավ, զարտուղի ընթացանք, սիրեցինք աշխարհը և այն, ինչ աշխարհում է, ընթացանք ոչնչի ետևից, կասեցվեցինք հույսից և ցանկացանք միայն առօրեականը, քանզի մարմին դարձանք։ Եվ սիրեցինք մարմնավոր բաները, և դրանց ետևից գնացինք հեշտության, զբաղմունքների, ծուլության, նախանձի և ատելության և բոլոր մյուս չարիքների, փառքի, պատվի, իշխանասիրության և ագահության։
Այս պատճառով աղաչում եմ, զարթնենք, զարթնենք և առավել ևս թոթափվենք սատանայական մոլորությունների արբեցությունից։ Մի կողմ նետենք հրեական քողը և լուսափայլ մտքով նայենք առ Աստված։ Չար է մեղքի երևույթը և առավել չար է գործողի համար և այնքան առավել, որ մինչև իսկ վերացնում է Աստծո երկյուղը մեղանչողի սրտից և չի թողնում նայել Արարչի շնորհին, այլ զբաղեցնում է միայն երկրավոր բաներով ու թմրեցնում խավարի խորքում։ Մեկին աշխարհական ցնորքների, մյուսին արծաթ սիրության, մեկ ուրիշին փառամոլության, մեկ այլին նախանձի և ատելության մեջ։ Եվ մեր կյանքի թշնամին մղում է մեզ չարիք գործել սիրով և հոժարությամբ, իբրև թե իրավացիորեն, որպեսզի չիմանալով սնոտի սիրո հետևանքը ոչ ոք չզղջա և ապաշխարությամբ չփրկվի, այլ չարի պատրանքներով զբաղվելով խորը գիշերվա մեջ թմրածի պես տգիտաբար խավարն իբրև լույս սիրի։ Այս ծրով մենք ճանաչելով նենգավորի խորամանկությունները միշտ սիրով, ահ ու դողով փութանք առ Աստված, դաստիարակենք մեր միտքն ու զգայությունները միշտ բորբոքելով առ Աստված գոհությամբ և երկյուղով։ Զգալի գիշերվա նվաղելու հետ փարատենք մեզանից տխրատեսիլ մեղքերի գիշերը և առավոտվա լույսի ծագելու հետ սիրով ընդունենք մեր մեջ խաղաղության առավոտ Քրիստոսին։ Միշտ աղաչենք մարդասեր Աստծուն, որ վերստին վերադարձնի մեզ գերությունից հարավի առուների պես և բորբոքի մեր հոգիներում իր սիրո հուրը։ Միշտ ողորմություն հայցենք ամենակալ և ամենառատ Տիրոջից, ոչ միայն խոսքով հարաժամ խնդրելով, այլև ճիգերով և գործերով մեզ միշտ արժանի դարձնենք Աստծո ողորմությանը։ Քո մեղքերը ողորմությամբ կքավես և քո անօրենությունները աղքատներին օգնելով, և թե ինչ չափով որ չափում եք, նույնով կչափվեք, և թե ողորմություն տվեք, և ձեր ամեն ինչը սուրբ է, և ինչ որ անեք փոքր եղբայրներից մեկին, ինձ եմ համարում։ Ուստի և անհրաժեշտ է ոչ միայն ողորմություն գործել, այլև մեծ փափագով խնդրել Աստծուց, որ բացի մեր միտքը առատապես հորդորվելու ողորմածության սիրով, որպեսզի պատշաճ ժամին արժանի լինենք փոխարենը ստանալու երկնքի արքայությունում։ Մանավանդ միշտ գոհանանք մեր բարերար Տիրոջից և նրա ամենառատ բարձրագույն շնորհներից, հարաժամ նրան աղոթենք սիրով և փափագով, անլռելի ձայնով օրհնենք մարդասեր Աստծո իր արարածների հանդեպ մեծագույն շնորհները։ Խաղաղություն հաստատենք և մեր անձերում, և Աստծո, և մարդկանց հանդեպ, քանի որ մեր մեղքերը մեզ թշնամացնում են Աստծո հետ, ուրեմն պարզ է, որ բարի գործերով խաղաղություն ենք հաստատում նրա հետ, քանզի նախ նա խաղաղություն հաստատեց իր խաչի արյամբ, և այժմ ըստ իր կատարածի մեզանից նույնն է պահանջում։ Իսկ ինչպե՞ս է այս լինում։ Երբ սիրենք միմյանց, երբ տանենք միմյանց բեռները, երբ ընկերոջ կարիքները սեփական անձինը համարենք, երբ լաց լինենք լացողների հետ և խնդացողների հետ զվարճանանք, երբ վերացնենք մեր միջից թշնամությունը և լինենք Աստծո որդիներ և Քրիստոսի նման խաղաղարար, երբ համարձակ ասենք. «Ես եղբայրն եմ և եղբայրը ես, թե վշտի և թե ուրախության մեջ», երբ մեր ձեռքերը ողորմությամբ կարկառենք, երբ ստեպ աղոթքի կանգնենք սուրբ սրտով և խոնարհ հոգով, երբեք չձանձրանալով կամ աղոթքի ծառայությունը հեղգությամբ և հարկադրաբար կատարելով, այլ սիրով և հոժարամտությամբ, որպեսզի Տերը չբարկանա և վարձքի փոխարեն դատապարտություն կրենք։ Իսկ թե ինչու է Աստված բարկանում փառաբանության պաշտամունքի մեջ հեղգացողների վրա, հայտնի է Բանսարկուի օրինակով։
Քանզի երբ բոլորի միջից միայն նա դադարեց օշնաբանել Արարչին, Աստված բարկացավ նրա վրա և գցեց նրան իր դասի կայանից։ Եվ նա, որ իր պայծառության համար Արուսյակ էր անվանվում, ամբարտավանության պատճառով խավարելով նսեմացավ և հրեշտակի փոխարեն Սատանա անունը ժառանգեց։ Նաև Ահարոնի որդիները, երբ ծուլացան խորանի ծառայության մեջ և անպատշաճ ժամի օտար հուր մատուցեցին սեղանին, ողջ այրվեցին։ Այս պատճառով պետք է զգուշանալ, քանզի եթե Աստված բուն ոստը չխնայեց, այլ անմիջապես դատապարտեց, պատվաստվածներիս ինչպես կխնայե, եթե նույն ախտով ախտանանք։ Եվ դու այժմ Աստծո ներողամտությանը նայելով, ասածս մի արհամարիր, նրանց պես նույն պահին չպատժվելու պատճառով կարծելով, թե Աստված միշտ ներում է, քանզի այն ամենը մեզ խրատելու համար գրվեց, որպեսզի զգաստանանք։ Ապա թե ոչ, հիշիր, որ օր է կարգել, երբ դատելու է մարդկանց որդիների գաղտնի գործերը։ Բայց աղոթքներում չճարենք ունայն խոսքերով, ինչպես արձագանքների սոսկ հնչումը, կամ կապիկների պես ըստ սովորության միշտ բերանով պաղաջելով, այլ հոգով ու մտքով Աստծո կամքին համաձայն պատրաստենք մեզ աղոթքի ժամին։ Քանզի նա, ով աղոթքի վայրում մարմնով լինի, իսկ մտքով անկապ անասունների պես դրսում թափառի, ոչ միայն աղոթքից վարձք չի ստանա, այլև կդատապարտվի անզգույշ աղոթքի համար։ Քանզի եթե որևէ մեկը մարմնավոր թագավորի առաջ աղաչանքներ մատուցելիս մեծապես հոգ է տանում իր ներսում և առավել ձգտում ըստ նրա հաճության խոսել և չսխալվել, ապա ինչպես կարող է մեկը ներսում ստանալ, երբ ամենքի Արարչի և Տիրոջ առջև աղոթք մատուցի միայն լեզվով բարբառելով և մտքով խոսքերին չհետևելով, անշունչների և անբանների պես անբանաբար աղոթելով, որ սոսկ անզգայական ձայնի շշնջյուն է և ուրիշ ոչինչ։ Եվ կամ դարձյալ նրանք, ովքեր տարտամությամբ և կծկտուր բարբառով են խոսքերն արտաբերում ի դատապարտություն իրենց անձերի և ոչ թե հոգուտ լսողների պատերազմի և չարախոսության պատճառ լինելով։ Եվ ինչ ասենք նրանց մասին, ովքեր դատարկաբանելու և շատախոսելու համար են եկեղեցի հաճախում և արտասվաթոր պաղատանքների և հաճոյական աղոթքների փոխարեն, որպես թե թատրոնում կաքավների պես կարկաչում են և չեն զարհուրում։ Քանզի եթե առայժմ հուրը երկնքից ընկնելով արագապես չի այրում, արդյոք վախճանի օրը հատուցում չի լինի, երբ ոչ միայն գործերի քննություն է լինելու, այլև խոսքերի ու խորհուրդների։ Եվ գռեհիկ դատարկաբանության և ծաղրածության համար ստուգապես պատիժ և պատուհաս է պատրաստված։ Ապա ովքեր աղոթքի վայրն անխտիր այսպես են հաճախում, ինչ պատասխան պիտի տան Աստծուն, քանզի ուր պետք էր մեղքերը քավել և հաճոյական աղոթքով Աստծուն հաշտեցնել, այնտեղ շատախոսությամբ և ծաղրածությամբ բարկացնում են Աստծուն և դատապարտված դուրս գալիս աղոթարանից վարձք ստանալու և հոգևոր շնորհներ շահելու փոխարեն։ Էլ չեմ ասում աղոթքի ժամին հակառակությամբ և նախանձով, նաև կեղծավորությամբ և փարասիրությամբ միմյանց հանդեպ վարվելու մասին, կամ չարությամբ լռելու, կամ երգերը նախանձով եղանակելու։ Աստված աղոթքների այդպիսի պտուղները չի ընդունում, այլ առավել զայրանում է և դատապարտում։ Պետք է և հետևյալը միշտ մտաբերել, ասում են հայրերից մեկը վախճանվելիս ուրախությամբ էր գնում տիրոջ մոտ, և երբ եղբայրները հարցրեցին իր խնդության պատճառի մասին, ասաց. «Ոչ մի այլ բարի բան չեմ արել, բացի նրանից, որ աղոթքի ժամին միտքս թույլ չեմ տվել դուրս գալ աղոթարանից, որից եղբայրները հույժ օգտվեցին ու գովեցին նրան»։
Եվ մեկ այլ ծերի հարցրեցին, թե արժե աղոթքի ժամին որևէ խոսք ասել, եւ նա ասաց. եթե լինի այնպիսի մի խոսք, որ Սաղմոսի տան արժեք ունենա, թող խոսեն, իսկ եթե ոչ, թող լռությամբ աղոթեն։ Եվ մեծն Հովհան ոսկեբերանի մասին գրված է, թե աղոթքի ժամին անհնար էր, որ որևէ մեկը խոսեր նրա հետ։ Եվ այս ամենը մեզ որպես խրատ եւ վարդապետություն գրվեց առաջինների կողմից, որպեսզի իրենց հաջորդողներս զգուշանանք եւ առաջադիմենք առաքինության մեջ։ Ուստի աղաչում եմ բոլորին աղոթքի ժամին առավել լռություն ձեռք բերել եւ միտքն ու զգայարաններն Աստծո երկյուղով պարսպել, յուրաքանչյուր ոք ինքն իր հետ եւ Աստծո հետ խոսելով եւ սիրով ու խոնարհությամբ միմյանց հետ վարվելով եւ եթե հնարավոր է բոլորի հետ ըստ առաքյալի խաղաղությամբ ընթանալ։ Ամենքս լինելով Քրիստոսի անդամները սիրով միավորվենք մեր գլխին եւ քանզի քաչ հովիվը եկավ փրկելու մեր մոլորված բնությունը եւ հրավիրեց մեզ դեպի իր արքայությունն ու փառքը, լսենք քաչ հովվի ձայնը եւ առաքինությունների գործերով միշտ պատրաստենք մեզ լինել նրա հոտից, որպեսզի վախճանի օրը չլսենք, թե չեմ ճանաչում ձեզ, հեռու կացեք ինձանից բոլոր անիրավության մշակներդ։ Մանավանդ որ Տերը մշտապես բարբարում է հովիվների հետ ասելով Պետրոսին, եթե սիրում ես ինձ, արածեցրու իմ ոչխարներին։ Եվ այն, որ հովիվներն ընտանիներին են արածեցնում ու խնամարկում եւ ոչ թե վայրիներին, ցույց է տալիս, որ նա, ով անձամբ օտարացնում է իրեն Աստծո պատվիրաններից եւ չար գործերով հեռանում նրա սիրուց, հեռու է քաչ հովվի խնամքից։ Եվ ինչ վտանգավոր պատուհաս ասես չի կրի նրա խնամքից հեռացողը, մինչդեռ նա հանապաս կանչում, միշտ աղաչում եւ հարաժամ ձայնում է. եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներդ եւ ծանր մեղքերով բեռնավորվածներդ, եւ ես կհանգստացնեմ ձեզ իմ ողորմությամբ, խոստովանության եւ ապաշխարության միջոցով։ Նաեւ մարգարեի միջոցով է պատվիրում. ասա դու քո մեղքերը, որպեսզի արդարացվես եւ իմ սիրելին լինես։ Իսկ այլ մեկն ասաց. ով մարդ, ինչ է խնդրում քեզանից քո Տեր Աստված, իրենից երկնչելուց եւ իր երեսի մեծությունից սարսափելուց բացի, որից քերովբեները թևասքողվում են եւ սերովբեները սարսելով ամփոփվում իրենց մեջ եւ տերություններն ու պետությունները ծառայում ահ ու դողով։ Այս պատճառով, թե ոչ մի բարիք ստացած չլինեինք նրանից, պետք էր սարսել ու դողալ եւ ահ ու երկյուղով միշտ ծառայել նրան։ Իսկ ինչպեսի պատասխանատվություն պիտի կրենք, երբ նրանից բազում երախտիկների ու մեծագույն սիրո արժանանալով եւ անթիվ բարիքներ վայելելով խոտորնակ ու զարտուղի ենք գնում նրա պատվիրաններից։ Աստված պարգևեց մեզ բոլոր բարիքները եւ արժանացրեց բոլոր մեծագույն շնորհներին եւ անչափ առավել, որ արարածներից եւ ոչ մեկին նույնը չարեց, ոչ երկնավորներին եւ ոչ էլ երկրավորներին։ Մանավանդ որ պատվիրանազանցությունից հետո էլ չանտեսեց, այլ տվեց օրենքն ու մարգարեները, հրավիրելով ճշմարտության գիտության։ Եվ որպես ամենայն բարերարության գլուխ գործոց, բարի եւ գթած երկնավոր Հայրը մեզ կորսվածներից փրկության համար առաքեց իր միածին որդուն եւ անմահ թագավորը գալով մեր փրկության համար խաչով եւ արյամբ իր մարմնով մահը ճաշակեց եւ մեղքով մեռածներից կենդանացրեց։ Սերով բեների համար անտեսանելին մեր կերպարանքով տեսնվեց խաչի վրա եւ անշոշափելի բնությունը շոշափվեց մարդկանց ձեռքով, դիապատվեց եւ իր աստվածային փրկagorցությամբ բժշկեց մեր վերքերը։ Անապական մարմնով գերեզմանում դրվեց կորստյան վիհն ընկածներից համար, աստվածաբար հարություն առավ եւ մեզ մեղքերի անկումից հարություն տվեց եւ մշտնջենավոր անմահության
հրավիրեց։ Եվ քանզի հանապազամեր մեղքերի մեջ ենք, որպես կենթանության մշտնջենավոր դեղ, պարգևեց իր մարմնի և արյան օրըստորե ճաշակումը։ Իսկ դու հեղգում և հապաղում ես հաղորդ լինելու Քրիստոսին իր մարմնի հաղորդությամբ մեղքերի առիթ պատճառելով և մարմնի դույզն ինչ հեշտությամբ ծուլանում ես հեռանալով Քրիստոսից։ Չգիտես, որ ինչ չափով հապաղում ենք մարմնի հեշտության մեջ, օտարանում ենք Աստծոց, չգիտակցելով մեր հոգիների կործանումը։ Այս արեգակն իր զգալի ճառագայթներով մաքրում է աղտեղությունը, ցամաքեցնում ժահահոտությունը և լուսավորում մթնած օդը։ Եվ դու Տիրոջ մարմնին և արյանը, որ իմանալի արդար արեգակի ճառագայթներ են, չես հավատում, թե կարող է քեզ մաքրել։ Ջուրը լվանում է կեղտը և սրբում, հորը բաժանում է ժանգը երկաթից և վերստին նորոգում, իսկ դու չես վստահում, թե Աստծո որդու մարմինն ու արյունը կարող է նորոգել քեզ մեղքերի հնությունից։ Ասում ես մեղավոր եմ, իսկ երբ պիտի արդարացվես։ Առանց խոստովանության մեղքը չի քավվում, և առանց ապաշխարության ոչ ոք հաղորդության արժանի չի լինում։ Այս պատճառով եմ մանավանդ ասում հաղորդվել, որպեսզի զղջաս, խոստովանես և ատես մեղքերը, որպեսզի ապաշխարես և քավես հանցանքները, որպեսզի մարմինդ Քրիստոսից առավել չսիրես և հուսահատությամբ չկորչես։ Ասա դու քո մեղքերը, որպեսզի արդարացվես, և ոչ թե կփրկվես հեշտությանդ մեջ հապաղելով։ Ծոլությամբ և հեղգությամբ մեղքերը չեն քավվում, և հուսահատությամբ թողություն չի լինում, և ով որ անարժանաբար է հաղորդվում, այն դատապարտություն է իր անձի համար և ոչ թե փրկություն։ Եվ երբ որևէ մեկն իրեն հաղորդության արժանի է կարծում, այն ժամ առավել անարժան է։ Սակայն որքան կարողություն կա պետք է ջանալ և անձը մաքրել մեղքերից և զղջմամբ ու հույսով հաղորդվել, որպեսզի դյուրորսալի չլինենք սատանայի համար։ Քանզի որքան որևէ մեկն ուշանում է հաղորդությունից, դևերն ուրախանում են, որովհետև նրանց համար դյուրորսալի է փրկական խորհրդից հեռացածը։ Իսկ երբ որևէ մեկը հաղորդվում է, զարհուրում են ու խույս տալիս և առավել հեռու փախչում, որովհետև նրանում իրենց տեղ չեն գտնում, քանզի նա, ով Քրիստոսի տաճար է լինում, նրանում դևերին մեհյան չի հաջողվում ստեղծել։ Ուստի աղաչում եմ ամենքին և հայցում, որ հորդորվեն Աստծո երկյուղի և սիրո փափագով, որպեսզի ոչ ոք բնավ անարժանաբար չհաղորդվի և չբարկացնի Աստծուն և կամ հուսահատությամբ չհեռանա և կորստյան չմատնվի, այլ այս երկու ծայրահեղություններից էլ խուսափի, թե անառակաբար խիզախելուց և թե հեղգությամբ և հուսահատությամբ հապաղելուց ու հեռանալուց։ Եվ այս ամենն անուսումությունից և անառաջնորդությունից է լինում այնտեղ, ուր հոտի հովիվները հոգ չեն տանում, որի պատճառով Քրիստոսի հոտը շրջում է անտերունջ և մոլորական, թափուր և ունային հոգևոր մշակությունից։ Եվ տգիտություն ու ամայություն է տարածվում աշխարհում, և ամեն ոք ընթանում է ըստ իր կամահաճության և կամագոր վարքի։ Տերն ասաց Պետրոսին և նրա միջոցով, ինչպես ասացինք բոլոր առաջնորդներին. «Արածեցրու իմ ոչխարներին, որոնց համար հեղեցի իմ արյունը և փրկեցի և ձեզ հանձնարարեցի բարվոք հովվել, որպեսզի ոչ ոք չկորչի»։ Եվ ասում է մարգարեի միջոցով. «Մարդու որդի, վերակացու կարգեցի քեզ իմ ժողովրդի վրա, եթե տեսնես սուրն անօրենին մերձեցած և չհանդիմանես նրան, անօրենը կմեռնի իր անօրենության մեջ, իսկ նրա արյունը քեզանից կպահանջեմ»։ Լսեք հովիվներ, լսեք և երկնչեք և առավել զարհուրեք և ողբացեք աղ ու դողով,
Քանզի հովիվ կոչվեցիք ոչ թե որպեսզի ձեր անձերն արածեցնեք եւ ջորիներով ու աչքի ընկնող երիվարներով շրջեք աշխարհում եւ մարմնական փառքով ճոխանաք ու հիմարաբար մեղկանաք զգեստներով, այլ որպեսզի Տիրոջ ժողովուրդը հովվեք, բանավոր խաշներն արածեցնեք, բանական գառներին խնամեք եւ այծերին ոչխարների փոխարկեք, որպեսզի միշտ խոսքով վարդապետեք եւ նույնը գործով կատարեք, սեփական անձի մաքրության բոլոր բարիքների օրինակը տալով հոտին եւ բարի նախանձով հորդորելով բոլորին։ Քանզի ում շատ գիտություն տրվեց, նրանից շատ առաքինություններ կպահանջվեն, եւ ում տրվեց բանական հոտի մեծ վերակացություն, նրանից առավել եւս կպահանջվի ուղիղ վարք եւ ժողովրդի խնամակալություն։ Իսկ դուք այս բարձրագույն շնորհը թողնելով հետևում եք անպիտան գործերի եւ մարմնական հոգսերի եք տրվում, անբան կենդանիների եք խնամում եւ զգալի հողը կակղեցնում։ Եվ ինչպես թողություն ու ներում կստանաք, կամ ինչ պատասխանի արժանի կհամարեք ձեր անձերը միշտ փառքի եւ հեշտությունների մասին հոգալով։ Երկու դահեկան ավանդեց ձեզ մեր Տեր Քրիստոս, հին եւ նոր կտակարանները, որպեսզի նրանցով դարմանեք ավազակների ձեռքն ընկած եւ կիսամահ եղած բանական ոչխարներին։ Իսկ դուք այս աստվածային առաջարկությունը թողնելով ընթանում եք ոչնչի ետևից կաթ ուտելով, բուրդ հագնելով եւ վիրավորվածին բժշկության արժանի չեք համարում, այլ կեղեքում եք կրկնակի կսկից պատճառելով։ Եվ որ պարտավոր էիք բարի օրինակ լինել, գայթակղության պատճառ եք լինում եւ կործանում ձեր անձերն ու ձեր ձեռքի տակ գտնվողներին, եւ ով անհոգ է իր անձի կորստյան հանդեպ, ինչպես կարող է հոգ տանել այլոց փրկության համար։ Ով դուք Քրիստոսի հոտի հովիվներ եւ խնամակալներ, չեք լսել Սողոմոնի ասածը, հզորները զորավոր դատաստան կընդունեն, ասում է, իսկ խառնի ճաղանջը ներելի ողորմությանը կարժանանա։ Քանզի առաջնորդներն ու վերակացուները ոչ միայն իրենց անձերի, այլև իրենց հնազանդվողների սխալների համար պատուհասների պատիժներ պիտի հատուցեն, նաև այն խախտման համար, որ բոլոր սխալներից մեծ է եւ երկու կողմից էլ առավել դատապարտության արժանի, քանզի շտապելով ձեռնադրում եք տգետներին եւ նրանց, ում վարք ու բարքին անտեղյակ եք, առաքյալի խոսքին հակառակ զինելով եւ կցորդ եք լինում այլոց մեղքերին։ Էլ չեմ ասում Սիմոնյան ախտով ախտանալու մասին, քանզի նրանց վարքին տեղյակ թե անտեղյակ լինելով երկուսով պատժվում եք եւ երկու կողմով դատապարտվում։ Խոտան կհամարվեն, ասում է, արծաթով ընտրվածները, եւ ովքեր ագահության կամ փառքի համար կաշառք տան կդատվեն, թե տվողները եւ թե վերցնողները։ Եթե մամոնաստանալով ձեռնադրեցիր մեկին, Հուդայան եւ Սիմոնյան ախտով ախտացար ի դատապարտություն անձանց, քանզի Աստծո պարգևը վաճառքի տակ դնելով արժանիներին զրկեցիք շնորհներից եւ անարժաններին պատվեցիք, եւ դարձյալ թեև ոչինչ չվերցրեցիր, բայց ձեռնադրեցիր անարժան մեկին, պատուհասի կրկնակի պատիժներ կլինեն, քանզի թեև ագահության պատճառով չխաբվեցիր, սակայն անմտորեն շտապեցիր շնորհներն անարժաններին տալով։ Զգուշացեք ուրեմն հովիվներ, զգաստացեք եւ աչալուրջ եղեք ձեր գործում, միշտ ձգտելով աստվածասեր եւ անարծաթասեր լինել։ Քանզի ինչպես ասում է իմաստունը, չեն օգնի ունեցվածքները մեծ ատյանի առաջ, այլ միայն արդարակշիռ լինելն է փրկություն շնորհում հավիտենական մահվանից։ Զարթնեք, զարթնեք եւ առավել եւս զգաստացեք, որպեսզի չլսեք Տիրոջից այն սոսկալի խոսքը, թե ահավասիկ ես հովիվներիդ վրա եմ եւ դատաստանով կդատեմ ձեզ, եւ թե որդնած փայտն ուրիշ բանի պիտանի չէ, բացի հրում այրվելուց, եւ թե
երբ աղն անհամանա, դուրս կնետվի և ոտնակոխ կարվի ամենքի կողմից, և թե անօրինությունը ծերերից դուրս եկավ և թյուրությունը քահանաներից։ Եվ դարձյալ առաջնորդները միաբանվեցին չարիքի մեջ ընդդեմ Տիրոջ և նրա օծյալի, և այդ պատճառով Տերը կբարկանա և կկորչեք հավիտենական հույսից։ Քանզի եթե միայն այս կյանքի վրա է մեկը հույս դնում, ողորմելի և անհույս կորչում է, ինչպես առաքելն է ասում և լսում է Տիրոջից, թե ձեր բարիքները ստացաք անցավոր կյանքով, որպես լրումն ձեր կամքի, սրանք արդարև վայի են արժանի ըստ Տիրոջ խոսքի։ Սակայն վայ ինձ, որ եղկելի եմ, և ես, քանզի անձամբ դատապարտեցի ինձ այլոց խրատելով, իսկ ինձ ոչ, այլոց նախատելով, ես մշտապես նույնն եմ անում, ուրիշի աչքի շուղը տեսա, իսկ իմ առավել մեծ գերանը չնշմարեցի, դատեցի այլոց, իսկ իմ անձը բարու մեջ երբեք չկրթեցի։ Բայց թեպետ և իրոք առավել եղկելի ենք, քան ամեն ոք, այսուհանդերձ, որքան որ կարողություն ունենք, պարտավոր ենք խոսքի արծաթը տալ սեղանավորին, որպեսզի չդատվենք որպես քանքարը թաքցնող, քանզի ժամը մերձեցել է և դատաստանը Տիրոջ տանից է սկսվելու։ Այսինքն երեցներից կսկսվի, առաջնորդներից, վերակացուներից, գիտուններից և իմաստուններից, թագավորներից, դատավորներից և խոսքով ու գործերով մեծամեծներից։ Ուստի աղաչում եմ բոլորին և ընդհակառակը պաղատում, Տիրոջը դառնանք ամենայն հոժարությամբ, հեզության և խոնարհության սիրով, որպեսզի Տերը դեպի մեզ դառնա գթությամբ և ողորմությամբ։ Հանապազտ երկարաձիգ աղոթքներով փութանք առնա և նրա բարեհաճությունը խնդրենք պատեհ ժամի։ Քանզի մեծ է առ Աստված հոգևոր աղաչանքների և հարաժամ աղոթքների նշանակությունը, և մեծ շնորհի են արժանացնում մարդու, երբ լինեն սուրբ սրտից և խոնարհ հոգով։ Եվ քանզի հարաժամ աղոթքի փութալը տերունական պատվեր է, միշտ և անդադար պետք է աղոթել նրան, քանզի թեպետ այլ առաքինությունների համար չափ ու սահման ունենք, այսինքն պաղուց պնդությունն ու մարմնի ճնշումն ըստ կարողության են, իսկ ողորմությունը ըստ ունեցվածքի և ժամանակի պատշաճության, սակայն աղոթքի պտուղն Աստված պահանջում է ամեն ժամ և ամեն տարիքում ու դիպվածում։ Աղոթքը բարի սննդակիցն է մանուկների համար և պահապան դրսում ու ներսում, երիտասարդների գործակից է, ծերերի հաստատության հույս, քահանաների պարծանքի պսակ, ժողովուրդների ամրության պարիսպ, զինվորների փրկության վահան, թագավորների ցնծություն, իշխանների արդարություն, դատավորների զգաստություն, ճգնավորների մարտակիցը և կույսերի կառավարություն, սգավորների սփոփանք, բերկրյալների հրճվանք, նեղյալների անդորրություն և խաղաղացածների զգուշություն, այրերի գործակից է և կանանց տնակից, ճանապարհորդների ուղեկից և նավորդների առաջնորդություն, առողջների խնդություն և հիվանդների մխիթարություն, մեղավորների քավություն և արդարների խնդություն, ննջեցյալների կյանքի պաշար ու բարիքների հույս։ Եվ ինչ ևս ներբողեմ աղոթքի արդյունավորությանը, քանզի հրեշտակներին դասակից է դարձնում, սուրբերին քաղաքակից և սրովբեներին կաճառակից, մարդուն դարձնում է Աստծո տաճար և երրորդության օթևան, ուր 2 կամ 3 հոգի հավաքվում են իմ անունով, ասում է Տերը, ես այնտեղ նրանց մեջ եմ։ Եվ դարձյալ, ով պահում է իմ խոսքը, ես և Հայրս կգանք նրա մոտ Սուրբ Հոգու հետ և նրա մոտ կօթևանենք։ Տես առաջին արդար հայրերին և աղոթքով Աստծուն հաճոյացած կգտնես նրանց, թե առաջին արդար Աբելին մտաբերես, նախ աղոթքով արդարացած կտեսնես, և ապա ընդունելի պատարագն Աստծուն մատուցելիս, Սեթը, Ենովսը, Ենովքը, Նոյը, Աբրահամը
Իսահակը, Հակոբը, Մելքիսեդեկը, Մովսեսը եւ Ահարոնը, սրանք բոլորն էլ այլ բարի գործերի հետ նաև աղոթքով միշտ հաճելի եղան Աստծուն։ Դավիթն աղոթքով ոչ միայն ազատվում էր Ուրիայի հանդեպ գործած մեղքից, այլև մարգարեական շնորհը պահում իր մեջ։ Հոգնեցի, ասում է, իմ հեծություններով, ամեն գիշեր լվացի իմ մահիճը և իմ արտասուքներով անկողինս թրջեցի։ Առաքյալների գլուխ Պետրոսը որպես 3 ուրացությունների դեղ և սպեղանի հատկապես աղոթքն էր համարում, դառնապես լաց եղավ, ասում է, և այնքան սաստիկ, մինչև որ արցունքների հետ արյուն կաթեց։ Մաքսավորն աղոթքներով արդարացավ և փարիսեցուց բարձր համարվեց։ Պոռնիկ կինն աղոթքով ընդունեց բազում մեղքերի թողություն և ապրեց հոգով։ Քո հավատքը փրկեց քեզ, ասաց Տերը աղոթքի միջոցով։ Ավազակը մի խոսքով ճանաչեց իր մեղքերը, Քրիստոսից հիշվել հայցեց և դրախտի ժառանգորդ եղավ։ Նաև եղկելի Հուդան, եթե ճշմարտապես ապավիներ աղոթքին, թերևս այնպես չմատնվեր կորստյան։ Առաքյալներն աղոթքով հանդիսացան, մարգարեները հրաշքներ գործեցին, մարտիրոսները պսակների արժանացան և հայրապետներն ահեղ գործեր ցույց տվեցին։ Պողոսն ու Շիղան աղոթքով բանտի հիմքերը շարժեցին, և Պետրոսը զարմանալի անոթը տեսավ իջած։ Եղիան երկնքից հուր իջեցրեց և հարություն տվեց մեռյալին։ Եղիսեն իր ուսուցչի նման հրաշքներ գործեց և դեռ ավելին Երիքովի ջուրը բժշկեց, Ասորի իշխանին մաքրեց, Գեզի գողին տանջեց, փայտով երկաթը ջրից դուրս հանեց, խաչի զորությունն օրինակելով, Ասորիների գունդը կուրությամբ կապեց Բելիարի և նրա դևերի նման։ Ստեփանոս նախասարկավագն ու առաջին վկան աղոթքով ոչ միայն նշաններ և արվեստներ գործեց, այլև բացեց երկինքը և տեսավ որդուն հոր աջ կողմում իր հոգին ընդմիշտ նրան հանձնելով։ Եվ Հիսուս, աղոթքներին անկարոտն ու բոլորի աղաչանքներն ընդունողը, աղոթքով հանդիսացավ, որպեսզի հորդորի մեզ միշտ և հարաժամ սուրբ աղոթքի մեջ անձանձիր մնալու սիրով։ Աղոթքն ամրության պարիսպ է, հաստատության սյուն, հավատքի հիմք, հույսի խարիսխ, առ Աստված ելնելու սանդուղք։ Աղոթքը պարծանքների պսակ է, փրկության պատճառ, բարիքների առիթ, համբերության մարզիչ, Աստված պաշտության ծանոթություն, Սուրբ Հոգուն հրավիրող, ինչպես վկայում է աղոթքով այս ամենը գտած և պայծառացած Կոռնելիոսը։ Աղոթքը սանդարամետական դևերի հալածիչ է, Բելիարին ջախջախող, բանսարկուին կործանող, նրա բոլոր արկածները խափանող և կորստյան ամոթ, և քանի որ սատանան գիտի, որ մարդն աղոթելիս շնորհ է ստանում Աստծուց, ուստի ջանում է աղոթքի ժամին ցնորել մարդկանց մտքերը, որպեսզի զրկի շնորհներից, որոնք մարդ ստանում է մաքուր մտքով աղոթելիս։ Ուստի և մենք, այս իմանալով, նրան հակառակ հանապաշտժանանք անզբաղ մնալ աղոթքում, և այն ժամին մեր սրտերը մաքրենք չարի բոլոր արկածներից և միշտ աղոթենք առանց բարկության և երկմտության, և մանավանդ սրտանց աղոթենք մեր թշնամիների համար, որպեսզի մեր աղաչանքն էլ ընդունելի լինի Աստծու մոտ, և հատկապես աղոթքի ժամին մեր հոգիներում ընդունենք Քրիստոսի սիրո հուրը, հարատև պաղատանքներով արթուն լինելով նրա առջև, առօրյա հոգսերը թեթև համարելով հանուն մշտնջենավոր բարիքների վայելքի։ Արթնացնենք մեր միտքը ամեն ժամ հաճո լինելու Աստծո կամքին և առաքինասեր վարքով դաստիարակենք մեր անձերը։ Չնայենք միայն առօրյային, այլ միշտ հավիտենականը ցանկանք և այնտեղի կյանքը մշտապես պտղաբերենք։ Այս կյանքը վաճառարան է, և ինչ վաստակների գործեր, որ մեկն այստեղ վաճառում է որպես իր հոգու ծնունդ, նույնն էլ գտնում է հանդերձյալում պատրաստված իր անձի համար, թե բարին և թե չարը։
Եկանք աշխարհ եւ գնում ենք աշխարից, բայց մեր ետևից մեր գործերն են լինելու եւ պիտի մոռացվենք այս աշխարից եւ միայն հանդերձյալի հոգսն է նորոգում։ Մեկը սերմանեց մարմնի մեջ եւ հեշտացավ մարմնական վայելքներով, փառքին հետևեց, ծառայեց ինչքին եւ ունեցվածքին, հեղգությամբ եւ պարապությամբ կյանքն անցկացրեց, որովայնով շվայտանալով եւ մտքով միշտ թափառելով։ Ամեն ինչ անցավ, ապականություն եւ ոչինչ դարձավ, իսկ պատուհասի պատիժները կան եւ մնում են հավիտյան, բոցակես հուրը եւ եռացող որդը, տարտարոսն ու հույժ սարսափելի խավարը։ Իսկ եթե որևէ մեկը զրկեց կամ գողացավ, խաբեց կամ հափշտակեց, բազմապատիկ տոկոսներով կհատուցի, քանզի բարի գործերից սպառվելով հավատքից ևս կվրիպի։ Ինչ ասեմ չարակնողների, նախանձոտների եւ ատողների, չարիք հրահրողների եւ վրիժառուների մասին, որոնք անտանելի աղետների են արժանանում, քանզի բոլոր գործերը հառնելու են համընդհանուր հարությանը, թե բարի եւ թե չար, եւ գործողներն ստանալու են ըստ արժանվույն, ոմանք պատիժ եւ ոմանք պսակ։ Եվ այն ժամ այնտեղ մեծ վիշտ ու սոսկալի վտանգ է լինելու, քանզի բաժանվելու են միմյանցից հայրերն ու որդիները, եւ անջատվելու են հարազատ եղբայրները, եւ հույժ հեռացվելու են մտերիմները, եւ սննդակիցները զատվելու, քանզի եղբայրը եղբորը չի փրկի, եւ ոչ էլ հայրը իր ծնած որդուն, եւ ոչ ոք չի կարող օգնել իրեն հարազատ անձին, քանզի դատավորն անաչառ է եւ դատաստանն իրավացի։ Այնտեղ սաստիկ ողբեր կլինեն, անբավ աղաղակ կտիրի եւ կլսվեն դատապարտված անձանց հույժ ողորմագին ձայներ, քանզի մեկը կմատնվի գեհենի հրին, մեկը կդատապարտվի տարտարոսի, մեկ ուրիշը հրեղեն որդերի կեր կլինի, մյուսը միշտ կտանջվի հրեղեն սրով, եւ ամենքին կհատուցվի ըստ իրենց արժանի չափի, քանզի ահավոր է այն ատյանը, ահեղ եւ զարհուրելի է հրապարակը եւ անաչառ գործերի քննությունը։ Թագավորներից չի աչառվում եւ քահանաներից չի հարկադրվում, մեծամեծներին պատիվ չի տալիս եւ ծերերի ալեհերությամբ չի մեղմանում։ Ովքեր ողորմություն չեն գործել, այնտեղ էլ ողորմություն չեն գտնում։ Ովքեր առավել սիրեցին արծաթը, քան Քրիստոսին, եւ զարդարեցին ձիերին, ջորիներին ու շներին, իսկ աղքատներին անտեսեցին, այնտեղ կդատվեն Քրիստոսի կողմից եւ կայրվեն գեհենի հրում, եւ միայն արդարները կպսակվեն Աստծո արքայության մեջ, որին եւ մենք բոլորս արժանանանք Քրիստոսի շնորհներով, որ օրհնյալ է Հոր եւ Սուրբ Հոգու հետ այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։